քննարկում ենք հարց համար 2-ը Դիլիջանի երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատություն, Բյուրեղավանի երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատություն, Գյումրու երեխաների խնամքի եւ պաշտպանության համար 1 գիշերօթիկ հաստատություն, Գյումրու Ֆրիտյոֆ Նանսենի անվան երեխաների եւ խնամքի եւ պաշտպանության համար 2 գիշերօթիկ հաստատություն, Վանաձորի Մանկատուն պետական ոչ առևտրային կազմակերպությունները լուծարելու Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի հունիսի 26-ի համար 890-ն Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի հոկտեմբերի 17-ի համար 1738-ն և Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի նոյեմբերի 28-ի համար 1906-ն որոշումները ուժը կորցրած ճանաչելու մասին։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան։ Տիկին Բաթոյան, բայց այս որոշման առաջի հատվածը բանի fake news-ին բան տրամաբանությամբ է շարադրված, հիմի նորից այսօր մեծ աղմուկ կլինի, որ Հայաստանի կառավարությունը փակում է մանկատները, գիշերօթիկ դպրոցները եւ այլն եւ այսպես շարունակ։ Խնդրում եմ սա հաշվի առնելով ներկայացրեք հարցը ամբողջական։ Շնորհակալ եմ մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման այս նախագիծը մշակվել է նկատի ունենալով Հայաստանի Հանրապետությունում երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումները, երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացումը և բխում է կառավարության 2016 թվականի սեպտեմբերի 15-ի Հայաստանի Հանրապետությունում կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների խնամքի այլընտրանքային ծառայությունների համակարգի զարգացման հայեցակարգի կատարումն ապահովող միջոցառումների ծրագրին հավանություն տալու մասին համար 36 արձանագրային որոշման հավելվածի 1-ի երկրորդ կետի կատարման անհրաժեշտությամբ։ 2019 թվականի հունիսի 1-ի դրությամբ հաստատություններում խնամք է ստացել 260 երեխա, որոնց թիվը գնալով կրճատվել է պայմանավորված երեխաների կենսաբանական ընտանիք վերադառնալու փաստով։ 2019 թվականի հոկտեմբերի 28-ի դրությամբ հաստատություններում խնամք է ստացել 130 երեխա։ Այս տարի իրականացվել է հաստատություններում խնամվող երեխաների և նրանց ընտանիքների կարիքների խորը գնահատում սոցիալական աջակցության տարածքային մարմինների միջոցով, մարզպետարանների և միջազգային գործընկերների ներգրավմամբ։ Ընտանիքների գնահատված կարիքների հիման վրա համատեղ մշակվել և իրականացվել է, ինչպես նաև շարունակվում է իրականացվել անհատական աջակցության ծրագրեր։ Բոլոր երեխաները շարունակում են ստանալ պետական աջակցություն։ Սեպտեմբերի 1-ին ընդառաջ տրամադրվել են պետական բյուջեով նախատեսված նյութատեխնիկական անհրաժեշտ պարագաները, գրենական պիտույքները, հագուստը, իսկ արդեն ձմեռային հագուստը կտրամադրվի նոյեմբերի առաջին տասնօրյակում։ Հաշվի առնելով ծնողների պատրաստվածությունը, նրանց 30%-ն արդեն ընդգրկվել է տնտեսական զարգացման ծրագրերում, խոսքը 16 ընտանիքի մասին է, համաձայն որի նրանց համար նախատեսվում է կազմակերպել մասնագիտական դասընթացներ, տրամադրել անհրաժեշտ գործիքներ տնտեսական գործունեություն ծավալելու համար։ Մյուսների հետ աշխատանքը տարվում է հետագայում տնտեսական ակտիվացման ծրագրերում ընդգրկելու նպատակով։ Պետք է նշեմ, որ կազմակերպությունների լուծարումից հետո գոյացած դրամական միջոցները ամբողջությամբ տրամադրվելու են Հայաստանի Հանրապետության մարզերում և Երևան քաղաքում պատվիրակման միջոցով ցերեկային աջակցման կենտրոնների ցանցի ընդլայնմանը։ Երևան, Կապան և Գյումրի քաղաքներում ճգնաժամային աջակցման կենտրոնների ստեղծմանը, խնամատար ընտանիքների թվի ավելացմանը, սոցիալական պաշտպանության շուրջօրյա հաստատություններից կենսաբանական կամ խնամակալի ընտանիք վերադարձած երեխաների ընտանիքներին տրամադրվող նյութական աջակցության, ինչպես նաև հաստատություններ երեխաների մուտքը կանխարգելող ծրագրերին։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում 2019 թվականի դեկտեմբերի 1-ից բացառությամբ Գյումրու թիվ 2 գիշերօթիկ հաստատության, որի դեպքում ուժի մեջ կմտնի 20 թվականի հունիսի 25-ից, իսկ Վանաձորի Մանկատան դեպքում 20 թվականի հունվարի 1-ից։ Պետք է նշեմ, որ իսկապես կառավարության այս որոշումը
մշակվել է երեխայի ընտանիքում ապրելու իրավունքը ապահովելու համար, եւ սա ամենևին չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ նախարարությունը հրաժարվում է այս երեխաների հանդեպ իր պարտականությունից կամ սոցիալական աջակցման ձևերից, փոխվում է պարզապես այդ աջակցման ձևը, եւ նշեմ, որ 2020 թվականի բյուջեով մենք գրեթե երապատկում ենք ցերեկային խնամքի ծառայությունները ամբողջ մարզ Հայաստանի Հանրապետությունում 30 բնակավայրերում, նախկինում դա շատ քիչ համայնքներում էր, ավելի քան երապատկում ենք հաստատություն մուտքը կանխարգելող ծրագրերը 110 ընտանիքից, դարձնելով դրանք մոտ 350 ընտանիքի, և այս բոլոր ծառայությունները նաև պետք է իրականացնենք պատվիրակման միջոցով։ Ուստի խնդրում եմ հաստատել։ Տիկին Բաթոյան, ցերեկային խնամքի ծառայություն ասելով ինչ ենք հասկանում։ Պարոն վարչապետ, ցերեկային խնամքի ծառայություն ասելով հասկանում ենք համայնքահենք ծառայություններ, որտեղ հասարակական կազմակերպությունների, այդ թվում պետական կառույցների, որովհետև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ շարունակում են գործել ցերեկային կենտրոնները, այդ թվում Գյումրիում, իսկ բոլոր մյուս մարզերում։ Ցերեկային կենտրոններում ինչ են անում, երեխան գնում այնտեղ դասա սովորում, ինչ անում։ Կան զարգացման տարբեր խմբակներ, անցկացնում է իր օրը, դասապատրաստում է իրականացվում, անհրաժեշտության դեպքում նաև սնունդ է ստանում, ծնողների, ընտանիքների դեպքում կա խորհրդատվական ծառայություններ, աջակցման ծառայություններ, այսինքն այն ամենը, ինչը անհրաժեշտ է երեխային իր հասակակիցների հետ մեծանալու, իր առօրյա։ Հիմա մենք այս ծառայությունն էլ ենք արտապատվիրակում հասարակական կազմակերպությունների։ Ծավալները մեծացնում ենք, նախկինում կար ընդամենը 1160 երեխայի համար, 20 թվականից մենք երապատկում ենք այս ծառայությունները։ Շատ լավ, ես կուզեի նշել, նախորդ նիստում էլ այս թեմայով խոսակցություն եղավ, առնչվող թեմայով, և շատ կարևոր է արձանագրել, որ այստեղ ոչ միայն ծառայության մատուցման ձևն է փոխվում, այլև բովանդակությունն է փոխվում, և այս բարեփոխումները, որ մենք անում ենք, սրանք բարեփոխումներ են ուղված ընդդեմ հուսահատության, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գիշերօթիկի սան, մանկատան սան ասել նշանակում է մարդու նկատմամբ կարդալ դատավճիռ, որ ինքը ամբողջ կյանքի ընթացքում լինելու է հարային կյանքի և ընդհանրապես հաջողության լուսանցքից դուրս, և այս իրավիճակի հետ մենք իհարկե չենք պատրաստվում համակերպել, որովհետև եթե մենք օրինակ նայենք, թե Հայաստանի Հանրապետությունում գիշերօթիկ դպրոցի քանի սանա ընդունվել բարձրագույն ուսումնասիրությունների, հա, դպրոցները այլ են, հաստատությունների ես դեպքում, գիշերօթիկ հաստատությունների, գիշերօթիկ հաստատությունների քանի սանա ընդունվել բու, մանկատների քանի սանա ընդունվել բու, հետագայում քանի հոգի են շատ թե քիչ նորմալ կարիերա արել, որ մասնագիտություն ձեռք բերել, իրենց բարեկեցությունը ապահովել, մենք խայտառակ մի հատ պատկերի առաջ կկանգնենք։ Փոխարենը, եթե նայենք գիշերօթիկի աշխատողների, տնորենների, ընտանիքների բարեկեցությունը ոնց է դասավորվել, այդտեղ էլ կարող ենք շատ հետաքրքիր հետևություններ անել, դրա համար մենք հետևական և կամային որոշմամբ այս բարեփոխումը տանելու ենք առաջ, որի նպատակը պետք է լինի մեկը, գիշերօթիկ հաստատությունների, մանկատների և այս կարգի այլ հաստատությունների երեխաների մրցունակությունը կյանքում մեծացնել, բոլոր առումներով, նրանց նկատմամբ, սեփական ուժերի նկատմամբ, նրանց վստահությունը մեծացնել, նրանց օժտել գիտելիքներով, հմտություններով, որպեսզի նրանք ոչ թե ամբողջ կյանքում այդ «վայ, ես մանկատան սան եմ» բանը, այդ դրոշմը իրանց վրա կրեն և դա դարձնեն իրանց հիմնական բրենդը կյանքում, որ իրանց նկատմամբ որոշակի վերաբերում, այլ իրենք իրենց սեփական աշխատանքով տաղանդի զարգացմամբ կարողանան իրենց սեփական բարեկեցությունը ապահովել։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մենք սրանով լուծում ենք պետական միջոցների օգտագործման արդյունավետության բարձրացման խնդիրը։ Հաջորդ խնդիրը կա, որ մենք երեխաներին ամեն ինչ անում ենք, որ վերադարձնենք ընտանիք։ Սա շատ կարևոր
Սա շատ կարևոր հարց է։ Եվ երբ որ Հայաստանում շատերը ընտանիքը որպես արժեք իբր օգտագործում են որպես իրանց, չգիտեմ, գործունեությունների բան, պատնեշ, ընտանիքը այսպիսի գործողություններով են արժևորում։ Իհարկե կա նաև մտահոգություն, որը լեգիտիմ է, որ մենք արդյոք բոլոր այդ հնարավոր շահառու ընտանիքներն են, որոնք ի վիճակի են այդ երեխաներին ընդունել եւ այս մեր նոր քաղաքականության շրջանակներում ապահովել պայմանները։ Այս սրա համարա, որ մենք ասում ենք, որ ընտանիքում բռնության ինստիտուտը, կանխարգելման եւ քննության ինստիտուտը պետքա շատ լուրջ աշխատի եւ Հայաստանի Հանրապետությունում զարգանա։ Մենք նախ այս ընտանիքներին պետքա աջակցենք, որպեսզի այո, նրանք այդ չափանիշներին համապատասխանեն։ Այսինքն երեխայի միմյանց համար որոշակի նորմալ տանելի, ընդունելի պայմաններ ստեղծեն, բայց այն պարագայում, երբ որ դա տեղի չի ունենում, պետությունը պետքա միջամտի։ Եվ այն տրամաբանությունը, որ, չգիտեմ, իմ ընտանիքի անդամն է, ինչ ուզում եմ անում, ուզում եմ ծեծում եմ, չեմ ուզում, չեմ ծեծում, այս մոտեցմանը մենք հստակ ասում ենք ոչ, որովհետև ասում ենք այդ ընտանիքի անդամը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Եվ որևէ մեկը այդ թվում ընտանիքի անդամը իրավունք չունի բռնանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքների վրա։ Եվ մենք այս ճանապարհով պետքա հետևական հստակ գնանք եւ այս ինստիտուցիոնալ լուծումները էլի կամային որոշումներով, իհարկե նաև հանրության հետ շատ լուրջ, խորը, մանրամասն վերլուծություններ անելով, այս քաղաքականությունը տանելու առաջ, թույլ չտալով, որ Հայաստանի Հանրապետության կոռուպցիոն համակարգի մնացորդները փորձեն Հայաստանը պահել հետադիմության և տգիտության կամ ետ քաշել կամ տանել, մցնել տգիտության փակուղի։ Եվ սա շատ հստակ ենք ասում, և մեր քաղաքականությունը, մեր վարած քաղաքականությունը այս առումով լինելու է սկզբունքային։ Ընդ որում ես խոսում եմ բոլոր մակարդակներում։ Այդպիսի ուժեր այսօր կան նաև կառավարության մեջ։ Եվ մենք պետք է հատ-հատ հետևողական արմատախիլ անենք տգիտության քարոզով զբաղվող բոլոր մարդկանց պետական կառավարման համակարգից, հատ-հատ հետևողականորեն, մինչև վերջին մարուքը, ընդհանուր պինցետով, որ ոչ մի մոլեկուլ չմնա այդտեղ այդ բանի, այդ բացիլի։ Եվ հաջորդ հարցն է ցակում, իսկ արդյոք այս ամեն ինչը երաշխավորում է, որ փոփոխությունները բերելու են բան արդյունքների, ոչ թե շոշափելի, այլ հսկայական արդյունքների, ոչ երաշխիք չկա, բայց ինչպես ասացա, վատթարագույն փոփոխություն ավելի լավ է, քան անհուսալի ներկան։ Առնվազն սարձանագրում է, որ մենք հուսահատության հետ չենք համակերպվելու, որովհետև այդ երեխաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, և Հայաստանի Հանրապետությունը պետք է ամեն ինչ անի այդ երեխաներին հետագա կյանքին պատրաստելու համար։ Ընդ որում դա պետք է լինի ոչ թե յոլա գնացողի, խեղճացածի, ձերպարզածի, մուրացիկի կյանք, դա պետք է լինի արժանապատիվ աշխատանքով սեփական բարեկեցությունը ապահովող քաղաքացու կյանք։ Եվ մենք այստեղ շատ հետևողականորեն պետք է գնանք առաջ, ես ուզում եմ, որ մենք միասին սա արձանագրենք։ Նույնը վերաբերվում է ի դեպ տարեցների խնամքի կենտրոնների։ Որ եկեք մտնենք այդ կենտրոնները, տեսնենք ինչ պայմաններում են և ինչ մտնոլորտում են բան անում։ Այդ մարդիկ պահվում բարես բուն իմաստով, որովհետև նրանք պահվում են այդտեղ։ Սրան նույնպես պետք է վերջ տալ, և մենք հետևականորեն այս ճանապարհը հեշտ չի լինելու։ Այնպես չի, որ հիմա մենք իդեալական համակարգ ենք ստեղծելու։ Մենք առնվազն ասելու ենք, որ այս հուսահատական տրամաբանության հետ չենք համակերպվելու։ Եվ այս ճանապարհին մեզ ոչ մեկ չի կանգնեցնի, որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տրվել է երկիրը առաջ մղելու մանդատ, և բոլոր նրանք, ով մեր ոտերից կկախվեն և կփորձեն թույլ չտալ, որ երկիրը առաջ գնա, թափ կտանք մեր ոտերի վրա է, և մեր ժողովրդի հետ, մեր ժողովրդի վստահության պայմաններում մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր ժողովրդին իրար հետ կշարժվենք առաջ։ Ես ուզում եմ, որ սա բոլորը արձանագրեն, առավել ևս պետական կառավարման համակարգում
ներգրաված մարդիկ։ Այժմ դրվում է քվեարկության հարցը։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։